Արփինե Հովանիսյան, ներողություն, Արթուր Գրիգորյան. Ուրեմն մտքերի փոխանակությունը սպառվեց, եզրափակիչ ելույթների կարիք կա, Տիկին Տիգրանյան. Շնորհակալություն։ Իրոք կարևոր մտքեր հնչեցին, որոնց կուզեի անդրադառնալ ամփոփիչ ելույթում, հատկապես կարևոր եմ համարում համայնքների և ապակենտրոնացման ռազմավարության ու գործընթացում այս բարեփոխման նշանակությունը։ Ուզում եմ ևս մեկ անգամ ընդգծել, որ տեղի ունեցող բարեփոխումը որևէ կերպ ուղված չէ համայնքների որևէ լիազորությունների սահմանափակմանը կամ նրանց դերի և նշանակության նվազեցմանը քաղաքացու և մարդու հանրային կյանքի կազմակերպման ոլորտում։ Հակառակը, այս բարեփոխումը միտված է նրան, որպեսզի համայնքները ստանան հնարավորություն իրացնել սեփական լիազորությունները սոցիալական պաշտպանության ոլորտում, զարգացնեն համայնքային սոցիալական ծառայողների ինստիտուտը, որը նախատեսված է օրենքով և որի համար վերապահված են և գործառույթներ և ռեսուրսներ, իրացնի տեղական սոցիալական ծրագրերի մշակումն ու իրականացումը համայնքային նշանակության սոցիալական խնդիրների լուծման համար, որ այսօր թերևս մնում է ընդհանրապես չիրացված, նույնիսկ մեծ համայնքների դեպքում, ինչպիսին օրինակ Երևան քաղաքն է։ Ինչ է սա նշանակում։ Սա նշանակում է, որ մենք ասում ենք՝ եկեք բաժանենք խնդիրները։ Եթե մենք գնահատում ենք կարիքները, ապա անհրաժեշտ է ունենալ միասնական քաղաքականություն, որովհետև այդ կարիքի գնահատման արդյունքում մենք տալու ենք թե հնարավորություն օգտվելու պետական ծրագրերից, և թե նաև հնարավորություն օգտվելու համայնքային ծրագրերից և ծառայություններից։ Խնդիրը միայն գնահատման համակարգն է։ Ծառայությունները ամբողջապես համայնքներում են, և մենք այս տարի ավելի քան եռապատկել ենք երեխաներին, տարեցներին, հաշմանդամություն ունեցող անձանց ուղված ծառայությունները համայնքների մակարդակում, մտնելով համայնքներ, որտեղ դա միջև այս չի եղել, և մեր առաջիկա պլաններում է այս լիազորությունը ամբողջությամբ փոխանցել համայնքներին, ինչպես նաև զարգացնել այն բոլոր գործիքները, որոնք այսօր էլ ունեն համայնքները, և պետք է կիրառեն սոցիալական պաշտպանության ոլորտի համայնքային նշանակության խնդիրները լուծելու համար։ Ժամանակը սպառվեց, մյուս հարցերին սիրով կպատասխանեմ նաև հաջորդ հնարավորությունների դեպքում։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, հարցի քննարկումը ավարտվեց։